Բարոյցս հարգելի ֆուտբոլասերներ, Վինյուզը սկսում է իր հերթական պոդքասթը նվիրված ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի մրցելույթներին։ Այս անգամ մենք գործընկերներով կամփոփենք Հայաստանի ազգային հավաքականի ելույթները ազգերի լիգայի խաղարկությունում կվերլուծենք վերջին երկու խաղերը եւ կհասկանանք մեր անելիքները հետագայում եւ առասարակ ինչ տվեց այս ազգերի լիգան մեզ այսօրվա պոդքասթը կանցկացնի հետևյալ կազմը ես Ռոբերտ Գասպարյանը, ինձ հետ են Միրան Ալեքսանյանը եւ Արման Աբելյանը, ողջույն պարոնեք։ Ողջույն ձեզ։ Դե ինձ թվում է ամենակարևորը նախ եւ առաջ շնորհավորում ենք բոլորս միմյանց Հայաստանի հավաքականի հաղթանակների կապակցությամբ առաջին անգամ պատմության մեջ Հայաստանի ազգային հավաքականը ընտրական մրցաշարի, պաշտոնական ընտրական մրցաշարում գրավել է իր խմբում առաջին հորիզոնականը։ Դա նվաճում է։ Թե ինչի է դա հանգեցրել, ինչ է դա տալու քննարկենք հետո, իսկ հիմա խոսենք Թբիլիսիում կայացած խաղի մասին, Վրաստան-Հայաստան, այնտեղ հիշեցնեմ, մենոնք հաղթեցին 2-1 հաշվով, վերջին րոպեներին խփած գնդակի շնորհիվ, Միրան քո տպավորությունները խաղից եւ կազմից ամենակարևորը, որովհետեւ Հենրիկ Մխիթարյանը դարձյալ չկար եւ նրա բացակայությունն ըստ քեզ ինչպես անդրադարձավ, լավ էր, վատ էր, որ նա չկար եւ քո տպավորություններն առասարակ մեր ելույթից։ Այո, նախ շնորհավորում եմ Հայաստանի հավաքականին, ֆուտբոլիստներին, մարշչական շտաբին, բոլորին, անձնակազմին, երկրպագուներին, մի խոսքով բոլորին։ Ինչ վերաբերում է Վրաստանի հետ խաղի կազմին, կարծում եմ սա բեկումնային պահ էր, որովհետև Հենրիկ Մխիթարյանի բացակայությամբ Անգուլոն էր, կարծում եմ, եթե ճիշտ եմ հիշում, այս խաղում որակազրկված, որոշակի տրանսֆորմացիայի ենթարկվեց կազմը, կարելի է ասել 4-4-1-1 էր կամ 4-2-3-1 նույնիսկ, ինչն էր այստեղ հետաքրքիր, որ Գրիգորյանի հետ վերջապես խաղաց Ուդոն ու կարծում եմ ինչն էլ որ Գրիգորյանը ասեց երկու հենակետայինով խաղալը բարդ է, կարծում եմ Գրիգորյանը նկատի ուներ, որ միայն երկուսով ամբողջ դաշտի կենտրոնը երբ 10 համարի դիրքում խաղացող ֆուտբոլիստը չի օգնում, այո, շատ դժվար է։ Ադամյան Կարապետյան Արչևի գծում կարծում եմ կազմը կարելի է նորմալ համարել, ուղղակի ես միշտ այս ազգերի լիգայում համենայն դեպս մեր ձախ պաշտպանի դիրքում առաջացած խնդիրները, թե ինչպես ենք պատկերացնում հետագայում ոնց է լինելու, չեմ հասկանում։ Երևի կանադառնանք դրան, այս խաղում էր այս Արման Հովհաննիսյանին, որ փոխարինեց Սերոփը, չգիտեմ, կարծում եմ պետք է այս խնդրի վրա կենտրոնանալ ու փորձել գտնել մեկին, թե ինչու Խոակին Կապարոսի համար նորմալ չէ, երբ այդ դիրքը կարող է փակել կամ Հովհաննիսյանը, ես անկեղծ չեմ հասկանում։ Միգուցե Արման ինչ ես կարծում, միգուցե Խոակին Կապարոսը չի տեսնում կամ Հովհաննիսյանի ձախ պաշտպանի դիրքում, թեպետ մյուս խաղում կամ Հովհաննիսյանն այնտեղ դուրս եկավ, բայց դա երևի թե այլ բանի հետ է կապված, ըստ երևույթին Արման Հովհաննիսյանի ոչ լավ մարզավիճակի կամ գուցե առողջական խնդիրների հետ էր դա կապված, բայց այնուամենայնիվ այո, այդ հարցը լուրջ է, նա պարբերաբար Սերոբ Գրիգորյանին է դուրս բերում խաղադաշտ, Սերոբ Գրիգորյանին է կարծես թե պատրաստում օգտագործել որպես հիմնական ձախ պաշտպան, անընդհատ նրան ընտելացնում է ազգային հավաքականին, ըստ քեզ դա է մեր հավաքականի այսօրվա դիրքային գլխավոր խնդիրներից մեկը եւ եթե այլ խնդիրներ կան դու քո կարծիքը ասա այդ դիրքում այո խնդիրներ ունեինք ու վրացիներն էլ հիմնականում այդ եզրով էին փորձում գրոհել Արման Հովհաննիսյանը առաջին խաղակեսը վատ չանցկացրեց բայց երկրորդում արդեն հոգնածություն էր ավելի շատ նկատվում ու դրանից էլ նաեւ կենտրոնացվածության պակաս ու սխալներ նույն այդ 11 մետրանոցի դրվագից կարելի էր շատ հանգիստ խուսափել ու նաև Գևորգ Ղազարյանը երբեմն հասցնում էր օգնել, երբեմն ոչ։ Ընդհանրապես երկուսն էլ վերջին շրջանում ոչ միշտ են խաղում իրենց թիմերում, Արման Հովհաննիսյանը շատ քիչ խաղաժամանակ է ստանում Տոբոլում, դա էլ գուցե պատճառը, որ երկրորդ կեսում արդեն հոգնեց։ Ինչ վերաբերում է մեկնարկային կազմին, ապա գլխավոր հարցը ով էր Մխիթարյանի տեղը ով էր գործելու ու նաև Գրիգորյանի կողքին, ճիշտն ասած ավելի շատ հակված է Արշակ Կորյանի տարբերակին, այսինքն սխեման առանձնապես չէր փոխվելու, բայց Կորյանը նույնպես նոր էր ապաքինվել վնասվածքից ու
Նաև այն հանգամանքը ազդեց, որ Սարգիս Ադամյանը իր թիմում այս վնասվածքից ապաքինվելուց հետո շատ լավ արժանապատվություն է ցույց տալիս, ինչն է հետաքրքիր, որ այնտեղ էլ Հոֆենհայմում էլ ավելի շատ հենց երկու հարձակվողով են խաղում վերջին շրջանում ու Ադամյանը այդ սխեման լավ գիտի, ճիշտ է այնտեղ 3 կենտրոնական պաշտպան է, բայց Հոֆենհայմում նույնպես երկու հարձակվող լավ համագործակցում են իրար հետ ու փաստորեն այս տարբերակը աշխատեց։ Ինչու այդքան կարևոր չէր ըստիս այս դեպքում երկու հենակետայինների առջև, ասենք, նոմինալ ենթահարձակվող էր թե հարձակվող էր, որովհետև մեր թիմը հիմնականում գնդակը չէր վերահսկում, գնդակը զիջել էր մրցակցին, մենք կարծես հասկանում ենք, որ սա մի խաղաոճ է, որը համերամիշտ կիրառում է մեր հավաքականը ու սխեմայով 4-4-2 սխեմայով պաշտպանվում էին, շատ ագրեսիվ, տարբեր հիմնականում եզրերում շատ ագրեսիվ էին խաղում մեր ֆուտբոլիստները, մեծ աշխատանք կատարեցին եւ այստեղ բոլորը բոլորին օգնում էին, այնպես չէ որ Գրիգորյանին պիտի անպայման Ադամյանը օգներ կամ Կարապետյանը պիտի օգներ, անընդհատ բոլորը բոլորին բարձր պրեսինգ էին անում, այստեղ էս ավելի շատ թիմային խաղը կառանձնացնեի, հատկապես առաջին կեսում թիմային լավ աշխատանք տան։ Ինձ հիմա լրիվ այլ բան է։ Դու թեման բացեցիր Հենրիկ Մխիթարյանի բացակայությունը եւ այսպես կրեատիվ կենտրոնական կիսապաշտպանի կամ արձակողական կիսապաշտպանի բացակայությունը, դու ասացիր, որ տեսնում ես Արշակ Կորյանին, այսինքն Արշակ Կորյանին հարձակողներից որևէ մեկի փոխարեն թե ընդհանրապես ենթահարձակվող, որտեղ հիշում եք առաջին երկու խաղերին էլ չկար Մխիթարյանը, Արշակ Կորյանը ըստ իս լավագույններից էր հավաքականում։ Բայց դա մի ամիս առաջ էր, հիմա խնդիրը որն էր, որ Արշակ Կորյանը վնասվածքից ապաքինվել էր, չէր հասցրել խաղալ ոչ մի հանդիպում իր թիմում, հրավիրվել էր հավաքական, Հենրիկ Մխիթարյանը բացակայում էր, կար առողջ երիտասարդ հեռանկարային Վահան Բիչաղչյան, այս նույնը վերաբերվում է նաև մակեդոնացիների հետ խաղին։ Չէ, Վահան Բիչաղչյանին եկեք հասկանանք, Վահան Բիչաղչյանը ապագա է եւ ես այնուամենայնիվ կարծում եմ, որ մենք կարծում եմ միևնույնը սխալ ենք։ Մենք սխալ ենք օգտագործում այդ ռեզերվը։ Ժամանակի ընթացքում իսկ Բիչաղչյանը անպայման կդառնա հավաքանի առաջատար առանցքային հիմնական կազմի ֆուտբոլիստ, բայց հաշվի առնելով մեր հավաքականում ունեցած կադրային խնդիրները, ես կարծում եմ, որ Խոակին Կապարոսը զուտ որպես ջոկեր էր օգտագործում Վահան Բիչաղչյանին, այսինքն անհրաժեշտության պահին նրան դուրս բերելով, դա ոչ չէ որ ինքը չի վստահում եւ միայն այդ ժամանակ դուրս կբերի դաշտ, այլ զուտ, քանի որ մենք ունենք կադրային խնդիրներ այդ ժամանակ։ Չէ, Արման, դու ասում ես, որ դուրս Կորյանը, հիմա նայ Կարապետյան Ադամյան զույգից մեկին պետք է փոխարիներ, թե հենակետայիններից ինչ։ Կարապետյան Ադամյան զույգից։ Ես անկնկալում եմ, որ Ադամյանի փոխարեն կլիներ Կորյանը։ Այսինքն որպես տարբերակ, չնայած այս տարբերակը նույնպես ինչ որտեղ կարելի է սպասել։ Դե հա, սա ավելի շատ է հիմնականում վիճակագիրները մեզ տալիս են 4-4-2, մեր հավաքականը սովոր չէ իրականում 4-4-2 սխեմայով խաղալ, որովհետև մենք չունենք երկու արձակում։ Ես հիշում եմ Արթուր Պետրոսյանի ժամանակ մի խաղում այդ տարբերակը օգտագործեցին, Բալեկյանն էր խաղում, 4-4-2 էր սխեման, բայց այստեղ Միրանը ճիշտ նկատեց, որ անդադ փոխվում էր, Ադամյանը երբեմն հետ էր գալիս ու կարելի ասել այս դեպքում second striker այդքան էլ էական չէր 4-4-1-1 էր թե 4-4-2, ավելի կարևոր է որ համագործակցությունը իսկապես ստացվում էր։ Այո, հատկապես ստացվում էր նաև Տիգրան Բարսեղյանի եւ Հովհաննես Համբարձումյանի համագործակցությունը, թեպետ նրանք վաղուց արդեն ակումբային մակարդակով թիմակիցներ չեն, բայց նրանց այդ քիմիան նրանց միջև առանց տեսնելու, այո, եւ ընդ որում եկեք մի շատ կարևոր առանձնահատկության վրա շեշտը դնենք, որ Տիգրան Բարսեղյանը իմ կարծիքով այս ընտրական մրցաշարում Հայաստանի հավաքականի լավագույն ֆուտբոլիստն է։ Դա իմ վիճակագրությամբ էլ է։ Չէ, վիճակագրությունը լրիվ մի կողմ թողնենք, որովհետև վիճակագրությունը, ինչպես շատ հայտնի մարդ ասել է, որ ընդհանրապես թվեր են, իսկ ցուցադրած խաղը, հա, դե բարձր է, որ քո կարծիքով։ Ճիշտ ասած այս հանդիպումներում ավելի շատ դուր եկավ Բարսեղյանի խաղում, այդ պաշտպանությունը շատ լավ օգնել է, շատ մեծ աշխատանք տարավ։ Մենք լավ գիտեինք, որ նա արագ է, կարող է հակագրողների ժամանակ մեզ օգնել, գոլային փոխանցումներ կատարել, բայց երբեմն գուցե պաշտպանությունում այդքան լավ չէր հասցնում։ Հիմա նա ու Համբարձումյանը իսկապես իրար լավ հասկանում էին ու երբեմն Բարսեղյանը նույնիսկ իր ֆուտբոլիստի հետևից միջև կենտրոն էր գնում, այսինքն շատ դուր չսկողության տակ էր առել, այսպես ասած խալտուրա չէր անում, էլի հասունացել է Տիգրան Բարսեղյանը շատ Տիգրանը վերջին շրջանում կարծում եմ դա այդքան ոչ թե սկսեց Վարդարից, այլ Կայսարից սկսած նա ոչ միայն կայուն ֆուտբոլ է ցուցադրում ու ամեն հանդիպմանը կարելի է ասել, որ
առաջընթաց է գրանցում։ Չգիտեմ, իմ կարծիքով Բարսեղանի ներուժն էլ ենք սխալ օգտագործում հավաքականում, որովհետև երբ նա խաղում է ձախ եզրում, կարծում եմ նրա OGG-ն ավելի ցածր է, քան երբ խաղար աջ եզրում։ Մի րոպե հիշում եմ, որ փոխանցում կատարեց գոլային Խորեն Բայրամյանին, բայց դրանից ավել ոչինչ չենք կարող հիշել այդ խաղում։ Դե այսինքն դու իրեն այնուամենայնիվ տեսնում ես աչքեր։ Միանշանակ, որովհետև նա շատ լավ հարվածների է տիրապետում, ռոբենական ոճով, այո, ու ինչու չօգտագործել դա, չգիտեմ, վերջերս նայում էի Ուրուգվայ Բրազիլիա հանդիպումը, որտեղ չէ, որտեղ Արտուրը 32-րդ րոպեին գոլ արեց հերվից հարվածով, Տուգանային հրապարակի մատույցներից դուրս էր, եթե ճիշտ եմ հիշում։ Ու մինչև այդ խնդիրը որն էր, որ թիմը չէր կարողանում հագեցած պաշտպանությունը Ուրուգվայի ճեղքել։ Ինչ պետք է անել, պետք է օգտագործել հերվից փոխանցումներ այն բիլիարդային հարվածներով, այսպես կարելի ասել, կամ ուժգու հարվածներով։ Կարծում եմ Բարսեղյանը կարող է այդ առումով ոչ թե ջոկեր լինել, այլ հենց հիմնական ուժ հետագա հանդիպումների համար։ Այո, ու ժամանակին Տիգրան Բարսեղյանին Հայաստանում մի կամ հիմնականում օգտագործում էր աջ թևում, բայց երբեմն նաև դնում էր որպես կենտրոնական հարձակվող, հաշվի առնելով իր ատլետիկ տվյալները, բայց այնքան էլ լավ չի օգտագործում Տիգրան Բարսեղյանը դա։ Նա գիտի իր ուժեղ կողմերը, իր ուժեղ կողմը դա լավ մեկնարկային բարձր արագությունն է, ուժային պայքարը դրիբլինգով եւ առանց դրիբլինգի, ու բացի դրանից նկատեք, որ Բարսեղյանը ուղեղով ֆուտբոլային տեսանկյունից շատ լուրջ հասունացել է, այսինքն առաջ եթե մենակ վազել, Արման ասում է գիտի իր ուժեղ կողմը դա լավ արագությունն է, այսինքն մենակ չի վազում, այսինքն գնում է փոխանցում է կատարում ասիստ է անում Տիգրան Բարսեղյանը։ Հետո կարծում եմ Բարսեղյանի համար դրական է անդրադառնում այն, որ կարծես թե նա էլ է հասկանում, որ իր եզրում մենք այլընտրանք չունենք։ Ու դա ոչ թե երբ մենք նամանդ հայ ֆուտբոլիստների դեպքում երբ ասում ենք, որ ավելի շատ արխային են ընկնում, այսպես ասած, բայց չէ, Բարսեղյանը հասկանում է, որ իրեն վստահում են ու նա մեծ իրոք չունենք։ Դե չունենք, որովհետև Կադիմյան ամեն դեպքում Վահան Բիչախչյանն է կարող է խաղալ ու չմոռանանք նաև Օզբիլիսն էլ կա, պարզապես Բարսեղյանը հիմա շատ գերազանցում է իր մարզավիճակով։ Դե պարզ է։ Չեմ կարծում, թե Օզբիլիսի լավ մարզավիճակով հիմա չէր կարող օգնել հավաքականին, բայց դեռ օգնել, բայց չեմ պատկերացնում ոնց կարելի է այսօրվա դրությամբ։ Մեկնարկից չէ։ Վերաբերում է ձախ թևում խաղալուն նախորդ խաղերին երևի Ղազարյանի բացակայությունն էր, որովհետև Վրաստանի դեմ նա մեկնարկային կազմում չէր։ Երևի դրա համար Բարսեղյանը ձախից, Բայրամյանը աչից, բնականաբար Բարսեղյանը աչից ավելի օգտակար է, ուղղակի նաև իր թիմում էլ հաճախ ձախից է խաղում Աստանայում, երևի այդ հանգամանքը օգտագործեց Կապարոսը։ Դե ինձ թվում է եւս մի խնդիր, որի մասին արժե խոսել կապված Վրաստանի հետ խաղում, մենք չկարողացանք լիարժեք օգտագործել Ալեքսանդր Կարապետյանին այդ սխեմայով, չգիտեմ, համենայն դեպս ինձ վրա լուրջ տպավորություն չկարողացավ թողնել կոնկրետ այդ սխեմայով Ալեքսանդր Կարապետյանը, բացատրեմ, պարզ է, վնասվածք ուներ, վնասվածքից նոր էր ապաքինվել, բայց այնուամենայնիվ այն Ալեքսանդր Կարապետյանը, որը կար 3-4 տուրերում եւ 5-6-ում ու 3-4-ում լիարժեք տարբեր ֆուտբոլիստներ։ Որովհետեւ այդ դեպքում փոխվում է խաղի սխեման էլ, մոդելն էլ, երբ խաղում են Կարապետյանն ու Ադամյանը, պետքա Կարապետյանը այդ սկիթ կա, որ ասում են, Կարապետյանը գլխով, կարճի գնդակից, չգիտեմ, ուղակի ու փոխանցի նույն Ադամյանին կամ եզրերում առաջացող ֆուտբոլիստներին։ Իսկ երբ խաղում են Ժիրու Գրիզման սխեմը, Կարապետյանը չէր աշխատում։ Իսկ երբ խաղում են միտված Կարապետյանի վրա, որ նա պետք է եզրափակի գրողները, այդ դեպքում Կարապետյանը ավելի արդյունավետ է լինում։ Այո, մեր հավաքականը հաճախ հենց այդպես է խաղում։ Հիմա մենք խոսում ենք, որ պաշտպանությունում շատ հուսալի են գործում, բայց գնդակով լինելիս դեռևս ավելի հասարակ են խաղում, հենց հիմնականում երկար փոխանցումներ Կարապետյանի ուղղությամբ։ Բայց համաձայն չեմ, որ նա ինձ թվում է, որ նա լավագույններից մեկն էր, ինչու։ Ճիշտ է, երկու խաղերում էլ իրական գոլային պահեր ունեցավ, չիրացրեց, բայց առանց գնդակի նրա աշխատանքը շատ լավն էր, շատ դարպասապահին էր պրեսինգի ենթարկում պաշտպաններին, եթե հիշում եք 1-0-ի ժամանակ Վրաստանի դեմ խաղում հենց նա խլեց գնդակը տվեց Ղազարյանին, որ դարպասաձողին հարվածեց, շատ գրագետ խաղաց այդ դրվագում։ Միայն եթե գոլ էլ խփեր, ուներ պահեր երկու խաղերում էլ, եթե խփեր լրիվ ամբողջական կլիներ, դե հարձակվողից դա է պահանջվում, բայց
ինձ թվում է նրա աշխատանքից դժգոհ չեն լինի մարզիչները, որովհետև շատ մեծ գործ արեց դաշտում։ Արդյունավետ։ Այո, եւ այսպես գցում եմ կամուրջ, որպեսզի տեղափոխվենք Կիպրոս կապված արդեն Հայաստան Հյուսային Մակեդոնիա խաղի հետ։ Մի հավելում էլ եթե կարելի է, մենք շատ խոսեցինք մեկնարկային կազմից, բայց այդ երբ 1-1 դարձավ հաշիվը Վրաստանի հետ խաղում ու դրանից առաջ էր մի քանի րոպե, արդեն Վրաստանի հավաքականը որոշակի առավելություն էր ստացել ու լավ գրոհներ էր ձեռնարկում, շատ կարևոր էր այդտեղ Կապարոսի միջամտությունը, նա իրոք փոխարինումների օգնությամբ ազդեց հանդիպման ընթացքի վրա, երրակի փոփոխություն էր կատարել, Վահան Բիչախչյանը մտավ դաշտ, Կորյանն ու Կարեն Մուրադյանը շատ լավ մտան խաղի մեջ, նորից նույն տեմպը տվեցին խաղին ու հետո արդեն գոլ խփեցինք, ինձ թվում է այդ փոխարինումները իրոք տեղին էին ու արդյունք տվեցին։ Շատ ուղեղով փոխարինումներ են, իրոք, այսինքն զգում է մասնագետը, թե երբ եւ ում արդեն հոգներ էին, իսկապես արդեն տեսնում է դա շատ կարևոր նյուանս է մարզչի համար, մարզիչներ կան, որոնք ընդհանրապես փոփոխությունները չեն գուշակում, մարզիչներ էլ կան, որ դա ուղղակի հիանալիորեն տեսնում են, Խոակին Կապարոսը հենց այդպիսի մասնագետ միշտ էլ եղել է եւ այսպես այդ կամուրջը նայեք Էստոնիայի հետ Երևանյան խաղում բոլորը սկսեցին խոսել Կապարոսի ձեռագրի մասին, որ Հայաստանի հավաքականը վերջապես ունեցավ ինչ-որ պատկեր, ձեռագիր, խաղ էր սկսում թելադրել, գնդակ էր պահում, Վրաստանի հետ այդպես չստացվեց։ Վիճակագրությունը, որը էլի մեջ բերելով մի շատ հայտնի մարդ, որ զուտ թվեր են, բայց թվերը խոսում են, նայեք, 68% գնդակին տիրելու առավելություն ուներ Վրաստանի հավաքականը մեր հետ խաղում։ Մենք գրեթե առանց գնդակի էինք։ Մենք 6 հանդիպումներից ընդամենը 1-ում ենք ունեցել գնդակին տրելու առումով առավելություն, այնտեղ 1%, դա հենց Էստոնիայի հետ խաղն էր, եթե չեմ սխալվում 51-49։ Ու Հյուսիսային Մակեդոնիայի դրսի խաղն էր, եթե չեմ սխալվում 50-50 էր։ Ամեն դեպքում ընդհանուր առմամբ մրցակիցները մեր նկատմամբ առավելություն ունեցել են։ Ու երբ դու կամուրջը գցում էիր, Ռոբերտ, ու մենք խոսում էինք Կապարոսից, ես ուզում եի այդ կամուրջի միջով անցկացնել նաև Խավիեր Մինյանոին, ինչու ֆիզպատրաստության մարզիչ, որովհետև եթե հիշում եք Մակեդոնիայի խաղից առաջ Կապարոսը ընդգծեց, որ գլխավոր խնդիրը ֆուտբոլիստներին վերականգնելն է, որովհետև ծանր աշխատանք տարան ու դեռ պիտի տանեն։ Մենք պիտի հասկանանք հասցրել են թե ոչ, իրոք հասցրել էին վերականգնվել, ինձ թվում է այդտեղ Մինյանոյի դերն էր շատ մեծ, որովհետև օրինակ Արտակ Գրիգորյանը, որը 2 խաղում էր, նույնիսկ շնչելու պահ չուներ, մինչև վերջ նույն տեմպով խաղում էր առանց հոգնելու, որ նա ամենատարած ֆուտբոլիստներից է ներկայիս հավաքականի ու նույն արդյունավետությամբ էր ընդ որում աշխատում։ Իմ սուբյեկտիվ կարծիքն այն է, որ Հայաստանի հավաքականը Եվրո 2012-ի եւ աշխարհի 2014 թվականի առաջնության ընտրական փուլերում չկարողացավ հասնել ցանկալի արդյունքի, գլխավորապես ֆիզպատրաստության լավ մասնակետ չունենալու պատճառով։ Դա իմ անձնական կարծիքն է, այսինքն խաղերի 70-րդ րոպեից սկսած, նույնը նաև Բեռնար Շալանդն էր ասում, որ իր թիմը 70-րդ րոպեից ուղղակի մահացած վիճակում էր։ Այսինքն դա ֆիզպատրաստության մասնակետ չունենալու պատճառով։ Եվ հիմա մենք ունենք կարծես թե որակյալ մասնագետ, որը ոտքի է կարողանում կանգնեցնել քո ասած Արտակ Գրիգորյանին, որը պարզապես Մինյանոյի աշխատանքը շատ լավ երևաց Եվրոյի ընտրական փուլի խաղերի ժամանակ։ Կարծում եմ դա այսպես մեծ քայլ էր, երբ Հայաստանում, ընդհանրապես հայկական ֆուտբոլում, այսպես ասած, ներկա մարդիկ կհասկանան, թե որքան կարևոր է արտասահմանցի մասնագետների ներգրավումը հայկական ֆուտբոլի զարգացման մեջ։ Լավ մասնագետների շեշտի։ Այո, իհարկե, որովհետև չեմ ուզում վիրավորել որևէ մեկին կամ բան, ինչ որ թթու խոսք ասել, բայց Մինյանոյի աշխատանքը այսպես հեռուստացույցից էր երևում անգամ։ Եթե մենք կարող ենք որոշակի ինֆորմացիա ունենալ, որևէ ֆուտբոլիստի արագ են փորձել ոտքի կանգնեցնել կամ եւ այլն, բայց ուղղակի երկրպագուն երբ դիտում էր հանդիպումը, հասկանում էր, որ այս հավաքականը սկսել է վազել մինչև 80-րդ րոպեն, 85, 90 եւ այլն։ Դե, այո, ես ասում եմ, որ նրա աշխատանքը իրոք շատ լավ երևաց ու ֆուտբոլիստները իսկապես սկսեցին
չհոգնել, այսինքն ինչ որ չգիտեմ, ինչ որ կախարդական ինչ որ Եթե չեմ սխալվում, հիմա հավաքականի մարշչական շտաբում եւս մեկ նոր մասնագետ է ավելացել, ճիշտ ասած անունը չեմ հիշի հիմա, բայց կարծում եմ նա եթե ճիշտ եմ հիշում, տրավմատոլոգ այդտենց ինչ որ մասնագետներին առանձնացրիք, ես էլ կուզենայի առանձնացնել հայ մասնագետի Սուրեն Չախալյանին, ճիշտ ասած Կապարոսի հասցեին գովեստի խոսքերը տեղին են, բայց ինչն է նաև կապում այս ազգերի լիգան նախորդ ընտրական փուլի հետ, դա Սուրեն Չախալյանի ներկայությունն է, նա Արմեն Գյուլբուդարյանցի օգնականն էր ու ըստ իս հայային մասնագետներից է, որ փոքր-ինչ ստվերում է մնում, բայց որպես օգնական շատ արդյունավետ աշխատում է։ Պատահական չէ, որ Փյունիկը նրան չպահեց որպես գլխավոր մարզիչ, չգիտես ինչու, իսկ Կապարոսը միանգամից եկավ ու վերցրեց իր շտաբ։ Դա այդպես, դե լավ մեկ իսպանացի մասնագետ էլ առանձնացնեմ։ Հյուսիսային Մակեդոնիայի դեմ խաղումով էր մեր պահեստային դարպասապահը Վարդան Շահատունին։ Կարծում եմ Լոռիում, եթե նրա այդ իսպանացիները չաշխատեին, ուրիշ իսպանացիներ, այդ իսպանացի մարզիչի դեպ հիմա Ուրարտուում է աշխատում, հիմնա երբեք բարձրագույն խմբում մինչև այսօր նույնիսկ խաղացած չէ լինի, որ մնաց հավաքականում լիներ։ Ես գիտեմ, որ բազմաթիվ կորուստներ ունեինք դարպասապահի դիրքում, դրա համար Շահատունին հայտնվեց։ Ուղղակի սա եւս մի օրինակ է, որ եթե թեկուզ հայ ֆուտբոլիստը ճիշտ մարզիչ աշխատի, նրա որակները ճիշտ բացահայտի, նա կարող է լավ ապագա ունենալ։ Դե դա առանձին ցավոտ թեմա է, որի մասին իստում եմ մենք առանձին ոդկաստ կունենանք նվիրված ընդհանրապես դարպասապահներին, որովհետև ես շատ եմ ուզում այդ թեման բարձրացնել, որովհետև իրոք Հայաստանում որակյալ դարպասապահների խնդիր մենք ունենք, իսկապես եւ Վարդան Շահատունին ունի մեծ ապագա, ես ենթադրում եմ, որակյալ հարցակող ունենք Հայաստանում, Գեգամ Հարությունյանն իստում է Հայաստանում, երիտասարդ իստում է շատ դիրքերում ենք խնդիրներ ունենք։ Հակոբ Սերոբյան, եթե չեմ երիտասարդականից Արթուր Սերոբյան, այո, միանգամից անցում կատարենք Մակեդոնիայի հետ խաղին, Մակեդոնիայի հետ խաղի կազմին, ու իմ համար մի բան է տարօրինակ։ Հակոբ Հակոբյանը, երիտասարդ ֆուտբոլիստ, ով Արմանը Թողուղի, եթե սխալվում եմ, նրա հիմնական դիրքը կենտրոնական կիսապաշտպանի դիրք։ Ու Ուրարտուում այս տարի նաև ձախ այս տարի, բայց միջև այդ ինքը կարելի ասել հաստիկային կենտրոնական կիսապաշտպան էր 6 կամ 8 համար։ Okay։ Ես խաղը չեմ կարող հիշել, բայց երբ Արմեն Գյուլբուդարյանցը 2 խաղ անցկացրեց երիտասարդական հավաքականում, Հակոբ Հակոբյանը խաղաց ձախ պաշտպանի դիրքում, եթե ճիշտ եմ հիշում, ու փոխարինվեց առաջին կեսից հետո։ Իմ համար ինչն է տարօրինակ, ինչպես է ստացվում, երբ երկու տարբեր մասնագետներ, Արմեն Գյուլբուդարյանց ու Խոակին Կապարոս, ընտրում են մի ֆուտբոլիստի, ով կենտրոնական կիսապաշտպան է նոմինալ, ու նրան օգտագործում են ձախ եզրում պաշտպանության կամ կիսապաշտպանության։ Երկրորդ խոսափող բացատրեմ։ Ուրեմն արձագանքի համար, այո։ Ուրեմն երբեք Հակոբ Հակոբյանը, դու երբեք լավ չեմ ասի, համենայն դեպս Ուրարտուում այս մրցաշրջանում, նայես եմ շեշտում, այս մրցաշրջանում, ինչպես դու ինքդ շեշտեցիր, խաղում էր ձախ թևում։ Երբեմն Ուրարտուն ձևափոխում է իր մարտավարությունը 3 կենտրոնական պաշտպանի, երբեմն, չեմ ասում միշտ, վերջին 3-4 խաղերում այդպես։ Հակոբ Հակոբյանը, որտեղ հիմնականում խաղում էր լատերալի դիրքում։ Եվ հաշվի առնելով այդ հանգամանքը ու այն, որ Հայաստանի հավաքականում մոլեգնում էր կորոնավիրուսը եւ այլ ընտրանք ուղղակի չկար, ես նորից եմ ասում, կարող էր օգտագործել Վահան Բիչակչյանին աջ թևում Տիգրան Բարսեղյանին տեղափոխել ձախ, բայց այդ դեպքում մենք զրկվում ենք ռեզերվից, որովհետեւ մի բան է, երբ Վահան Բիչակչյան ունես ինքը խաղում է մեկնարկանի կազմում, հետո երիտասարդ ֆուտբոլիստը հոգնում է եւ նրան պետք է փոխարինի։ Մի բան է Հակոբ Հակոբյանը փոխարինի Վահան Բիչակչյանին, մի բան է Վահան Բիչակչյանը փոխարինի Հակոբ Հակոբյանին։ Դա իստում է արմատապես տարբեր բան։ Դա գուշակություն է, որովհետեւ չեն կարող իմանալ փոխարինման պահին հաշիվը ինչ կլինի, ով արժևում կլինի։ Ահա, եւ հենց դրա մասին է խոսքը, այսինքն Խոակին Կապարոսը ինձ թվում է Վահան Բիչակչյանին զուտ պահել էր ցանկացած դեպքում խաղն ուժեղացնելու համար։ Եթե անհրաժեշտություն լիներ խաղն ուժեղացնելու, Վահան Բիչակչյանը կմտներ։ Եթե պետք լիներ զուտ թարմություն եւ նոր կրեատիվություն, որտեղ պարզ էր, որ Կորյանը երկար չի ձգելու։ Իսկ միգուցե դու բացատրես ինչու հավաքական չի իրավիճակում Ժիրայր Մարգարյանը։ Դա մարզչի ցանկությունն է,
բանով շատ ծանոթ արտահայտություն անեմ բոլորիս, մարզիչը չի ցանկացել։ Չէ, կոնկրետ Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղում չքննարկենք Ժիրայր Մարգարեն կամ բոլոր նրանց, ովքեր չեն հրավիրել։ Դա էլ է առանձին թեմա, ովքեր կարող են հրավիրել, դա ըստ իմը տարվա ամփոփիչ պոդքասթի Ժիրայրի դեպքը տարբերվում է բոլորից, անգամ Արմեն Մանուչարյանի դեպքից։ Ես համաձայն եմ, Ժիրայր Մարգարենը պետք է հրավիրվի ավական, դա ես համաձայն եմ։ Ես անձամբ իր խաղերը, իր մասնակցությամբ խաղերը մեկնաբանել եմ եւ իրոք ինքը ինձ վրա համենայն դեպս վատ տպավորություն չի թողնում, համենայն դեպս արժանի է հավաքական հրավիրվել։ Բայց կոնկրետ Հյուսիսային Մակեդոնիայի հետ հատկապես որ նա ձախլիկ է։ Okay, ընդունեցի, գնացինք։ Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղի մասին որ խոսենք, մենք վերադարձանք մեր համար դասական սխեմային 4-2-3-1 դասավորությանը, որտեղ Արշակ Կորյանը խաղաց Արցակվական ճիգիսապաշտպանի դիրքում, իսկ Արման Հովհաննիսյանի փոխարեն դաշ դուրս եկավ Կամո Հովհաննիսյանը, որը երևի թե մեր մասած լավ հանդիպում չանցկացրեց, որովհետև գրեթե ամբողջ ընթացքում նա չէր կարողանում արագանալ, իսկ նրա գլխավոր զենքը դա արագությունն է եւ կարելի ասել որ Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականի ֆուտբոլիստները շատ ավելի լավ էին պատրաստվել մեր դեմ քան վրացիները, որովհետեւ մեր բոլոր ուժեղ կողմերը նրանք կարծես թե 5-7 րոպեում այսպես ընկալում էին, կլանում էին, ինստալ էին անում իրենց մեջ ու փակում էին։ Եթե հիշենք մեր միջև առաջին խաղը, ինձ թվում է մենք այնտեղ ոչ ոքի արժանի էինք, լավ երկրորդ կեսի համար մեր պահերը չօգտագործեցինք ուղղակի։ Կարծում եմ, որ Հյուսիսային Մակեդոնիայի խաղը ավելի լավն էր մեզ համար, քան Վրաստանի, ինչու որովհետև Հյուսիսային Մակեդոնիան ընդամենը 1 գոլային պահ է ունեցել ամբողջ հանդիպման ընթացքում ու մենք էլ գերազանցում էինք նրանց։ Վրաստանի հետ խաղում ընդհակառակը մրցակիցը մի քանի անգամ սպառած մեր դարպասին։ Շատ ավելի պատրաստ վիճակում էինք մենք ու մի հանգամանք էլ այսպես ամբողջ պատկերը ներկայացնելու համար թե Վրաստանը, թե Հյուսիսային Մակեդոնիան լուրջ կորուստներով էին խաղերին մոտեցել, այնպես չէ որ մենակ մենք ունենք խնդիրներ ու եւս մի հանգամանք, որ Վրաստան, Հյուսիսային Մակեդոնիա մի քանի օր առաջ խաղացել էին Եվրոյի ուղեգրի համար եզրափակիչ խաղ։ Հյուսիսային Մակեդոնիայի հետ հաղթանակը կարծես շատ էր ողջևորել այս հանդիպմանը մի տեսակ այդքան էլ լուրջ ըստ իս չէին մոտեցել, չեմ նսեմացնում էր հավաքականի հաղթանակ, ուղղակի այն Հյուսիսային Մակեդոնիան չէր, որ մենք նախորդ հանդիպումներում տեսել ենք։ Ու Վրաստանն էլ շատ այսպես հուսալքված տեսք ուներ, արդեն հայտնի էր նաև որ Վլադիմիր Վայսն է հեռանալու 9 փոփոխություն Վայսն էր կատարել նախորդ խաղի համեմատ 7 փոփոխություն մակեդոնացիների մարզիչը այդ Վրաստանի հանդիպման համեմատ սա պետք է անպայման հաշվի առնել ինչքան էլ նշում ենք այո շատ լավ շատ արժանի հաղթանակ էր դա ոչ ոք չի քննարկում երկու խաղերն էլ բայց մրցակիցները նույնպես շատ լուրջ կորուստներ ունեին մենք էլ 5 փոփոխություն ենք կատարել այսինքն 5 ֆուտբոլիստ առնվազն հիմնական կազմի խաղացող չեն մենք դրա համար ինչու եմ կարևորում Մակեդոնիայի հաղթանակը որովհետև Վրաստանի խաղը եթե մենակ դա հաղթեինք կարելի էր ինչ որտեղ օրինաչափություն չհամարել, ասել լավ մի խաղ հաղթեցին, մյուսը, բայց մենք նույն պատկերը տեսանք մակեդոնացիների հետ, նույն խաղը, նույն լավ խաղը ու դա մեզ այսպես ցույց է տալիս, որ օրինաչափություն էր, պատահականություն չէր։ Փաստացի մակեդոնացիներն են ընդունում, որ իրենց Եվրոյի ուղեգիր պարգևեց Գորան Պանդևը։ Ինչ ես կարծում, եթե մակեդոնացիներին այս խաղը պետք լիներ, անգամ այդ բարդ խաղից հետո Գորան Պանդևը Չէ, ես ուրիշ հարց եմ տալիս։ Ես դրա մասին չեմ խոսում։ Իրենք մենք մակեդոնացիների մասին չենք խոսում։ Չէ, ուզում եմ ասեմ, որ նրանք հնարավորություն ունեին, իսկ մենք եւ վրացիները չունեին։ Վրաստանի կազմում էլ Խվիչաներ, Ռուբինի երիտասարդ շատ տաղանդավոր ֆուտբոլիստ։ Ես ասում եմ, թե ինչպես էր պատրաստվել Հյուսիսային Մակեդոնիան անգամ կատարելով 7 փոփոխություն, ինչպես էր պատրաստվել մեր հավաքականի դեմ խաղին եւ ինչպես էր մարսել մեր հավաքականի բոլոր ուժեղ կողմերը։ Հասկացա։ Եվ նման պարագայում, այսինքն մեր գլխավոր զենքերից մեկը դա Կամո Հովհաննիսյանի արագությունն էր, որը նա վերջապես խաղա ժամանակ էր ստացել անհասկանալ է թե ինչու չի ստանում, Խոակին Կապարոսի ղեկավարությամբ նրան գերազանց փակեցին ուղղակի։ Միայն առաջին կեսում ինչ որ 15 վայրկյան արագացավ Կամո Հովհաննիսյանն ու վերջ։ Մնացած բոլոր դեպքերում նա նույնքան շատ էր կորցնում գնդակը, որքան Արման Հովհաննիսյանը նախորդ խաղում։ Մենք իրար հետ ենք դիտել այդ հանդիպումը ու մակեդոնացիների հետ խաղա վերջին տարիներին երևի թե միակ խաղն էր, որ ես հանդիպման ավարտից 20 րոպե առաջ ընդհանրապես չէի անհանգստանում, որ մենք հաղթանակը ձեռքներիցս բաց կթողենք։ Ընդհանրապես ասել եմ դրա մասին նաև քեզ։ Նորից կրկնելով քո Արմանի ասածը չեմ նստամասնում Հայաստանի հավաքականի հաղթանակը։
բայց այն քննարկումները, որոնք եղան խաղից առաջ, արդյոք պետք է մեզ դուրս գալ B դիվիզիոն թե պետք չէ, դա որոշ բազմոցային փորձագետներ սխալ հասկացան, սխալ ընկալեցին, ցանկացած երկրում նորմալ է, երբ ֆուտբոլային հասարակությունը քննարկում է նման թեմաները։ Հիմա մենք B դիվիզիոնում ենք, պետք է հասկանալ ինչ ենք անելու այնտեղ։ Դե դա նույնն էլ C-ի ժամանակ է։ Okay, դա դեռ կհասկանանք մենք ինչ ունենք այնտեղ անելու, հյուսիսային Մակեդոնիայի այդ խաղը վերջնականապես մի հատ Լեգոյի տեսքի բերենք, հավաքենք, վերջացնենք։ Ես շատ կցանկանամ առանձնացնել, ինչու ասացի Արտակ Գրիգորյանի մասին խոսենք ընթացքում, որովհետև իմ կարծիքով Արտակ Գրիգորյանը Հովհաննես Համբարձումյանի պես հյուսիսային Մակեդոնիայի խաղի լավագույն ֆուտբոլիստն է։ Թեպետ այնտեղ մի դրվագ կար, երբ որ նա եւ Տարան Ոսկանյանը միասին մի 10 վայրկյանի ընթացքում կորցրեցին գնդակ եւ մոտ էինք մենք գնդակ ընդունելուն, բայց Արտակ Գրիգորյանի աշխատանքը ուղղակի տիտանական է։ Այսինքն նա ամեն անգամ մի նոր հենակետային է գալիս։ Մի անգամ վբեյմարն է։ Հաջորդ խաղին ամեն ինչ նրանք տարբեր խաղացողներ են։ Դա երկու ձև կարելի է մեկնաբանել, ինձ տեղ Արմանի կարծիքն էլ է հետաքրքիր։ Երկու տարբերակ կա։ Եթե հիմա Հայաստանի հավաքականում լավագույնը հենակետայինի դիրքում 30-նանց Արտակ Գրիգորյանն է, դա միգուցե ցույց է տալիս մեր ֆուտբոլի մակարդակը, բայց մյուս կողմից, երբ նայում ես, թե ինչպես է խաղում Արտակը հավաքականում, ինչ նվիրվածությամբ, ինչ ցանկությամբ, կարծում եմ այստեղ ընդհանրապես հարց չի առաջանում։ Ու մենք մեր սխալը որն է իմ կարծիքով։ Մենք որքան շուտ հասկանանք, որ Արտակ Գրիգորյանը կամ Տարոն Ոսկանյանը կամ Հովհաննես Համբարձումյանը կոնկրետ անուններ չեն, որևէ ֆուտբոլիստ հավաքականում խաղում է այն հնարավորությունների չափով, այն հնարավորությունների սահմանը, որ նա ունի, ու պետք չէ սպասել, որ Արտակ Գրիգորյանը պետք է խաղա Նգոլո Կանտեի նման։ Okay. Մենք ենք փորձում մտածել, որ չէ, ավելի լավ դիլներ, բայց կա որոշակի խաղամակարդակ։ Հա, հենց այդ է, որ Արտակ Գրիգորյանը իր խաղամակարդակից ներքև գրեթե երբեք չի խաղում։ Եթե խաղում է ներքև, ուրեմն մի խնդիր ունի առողջական։ Այդ ռեզերվի հարցը շատ լուրջ է, չեմ ուզում խոհանալ այդ թեմայով, բայց եթե մտածենք տակից ով է գալիս կամ ինչ, շատ լուրջ խնդիրներ կան, անուններ ունենք, բայց դեռևս օրինակ ես վստահություն չունեմ, որ ինչ-որ ուրիշ հենակետային Գրիգորյանի չափ կարողանալու է խաղալ։ Մարդը 30-ից արդեն, բայց ամեն տարի սկսում է ավելի լավ խաղալ։ Բայց մի ուրիշ բան էլ ասեմ, ինչու ասացի նաև այս հաղթանակը այդքան կարևոր ու ինչու սա ցույց տվեց, որ օրինաչափություն էր մեր հաղթանակը վրացիների նկատմամբ, արդեն մենք էլ մեր կորուստը միայն Մխիթարյան Անգուլո չէր, չկար կենտրոնական պաշտպան Անդրե Չալեշերը կամ Կալիզիրը, ինչպես կուզեք, չկար Գևորգ Ղազարյանը, չկար Սարգիս Ադամյանը։ Արդեն մենք չեմ ասի, թե կորուստներով հավասարազոր էինք մակեդոնացիներին, բայց եթե մենք նաև այստեղ լավ խաղայինք ու հաղթեինք, ցույց կտար, որ ամեն ինչ նորմալ է, մենք իզուր չենք ուրախացել։ Ու իրոք այդպես էլ եղավ, ամեն ինչ ճիշտ էր։ Եվս մի հանգամանք, այսքան խոսեցին Գրիգորյանի մասին, ինչ շատ դուր եկավ Սոլոմոն Իմեուդոն։ Նա երկու խաղերում էլ գնդակ խլելու առումով համարյա ամենաբարձր ցուցանիշն է ունեցել ու մի տեսակ հանգստություն էր գալիս Ուդոից։ Ինձ թվում է, որ Գրիգորյան Ուդո իրար շատ լավ էին լրացնում։ Գրիգորյանը ավելի ագրեսիվ, ավելի այսպես անընդհատ շարժի մեջ, իսկ Ուդոն ճիշտ է նույնպես մեծ աշխատանք էր տանում, բայց Ուդոից ավելի հանգստություն էր գալիս։ Դա շատ կարևոր էր, ինձ թվում է, որ բազմաթիվ հենակետայինների զույգեր փորձարկվեցին, ինձ թվում է սա դեռևս երևի թե ամենալավն էր։ Իհարկե ես դեռ հաշվարկից չեմ հանում նաև Կարեն Մկրտչյանին, որը հուսանք նորից կվերադառնա ու ինչ-որ մրցակցություն կստեղծի։ Ես հույս ունեմ, որ Մկրտչյաններից մյուսը կվերադառնա իր լավագույն մակարդակին, որովհետև հիմա Շիրակում Ռուդիկ Մկրտչյանը այն ֆուտբոլը չի ցույց տալիս, հասկանալի է, որտեղ ամբողջ թիմը ընդհանուր առմամբ շատ վատ վիճակում է, այդ իսկ պատճառով խնդիրներն են։ Հետո մենք մոռանում ենք այս տարի ընդհանրապես համաշխարհային ֆուտբոլում էլ տիրող վիճակը, խաղերի խիտ գրաֆիկը, անընդհատ տեղափոխում են հանդիպումները եւ այլն։ Ես մի միտք եմ ուզում ասել, որ փաստացի մենք այս բանը դժգոհելու տեղ չունենք, որովհետեւ
Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան հրավիրել է մասնագետ Խոակին Կապարոսին ու բնականաբար նրա առջև դրված է եղել խնդիր հաղթել ազգերի լիգայի խմբում։ Խոակին Կապարոսը այս բարդ շրջանում, երբ 3 հավաքների ժամանակ եղել են խնդիրներ կադրային, կորոնավիրուսի տեսքով, վերջում նաև հիշում ենք պատերազմական շրջանը եւ այլն, անգամ այդ խնդիրների հանրագումարով խաղերն են տեղափոխվել, Խոակին Կապարոսը արդյունք է ապահովել։ Հայաստանի հավաքականը զբաղեցրել է խմբում առաջին տեղը, վերջ մարզչի աշխատանքը այս փուլում գնահատում են արդյունքով, շնորհավորում ենք, նա իր աշխատանքը շատ լավ է կատարել։ Հիմա կարճ մի բան էլ ասեմ, արդեն հաջորդ մրցաշարին, որին որ կպատրաստվի Հայաստանի հավաքականը, այդ ժամանակ արդեն պետք է եւ հնարավոր կլինի քննարկել Խոակին Կապարոսի հավաքականի գաղափարները, թիմը ոնց է խաղում, ինչ պակաս տեղ կա, ինչն է շատ լավ եւ այլն։ Իսկ հիմա կարծում եմ Խոակին Կապարոսը ու իր մարզչական շտաբը կատարել են իրենց խնդիրը։ Իդեպ Կապարոսը նաեւ ճանաչավ ընկերական խաղ, այդպես էլ 4 ընկերական խաղ կար, որ այդպես էլ չկայացավ, սկսած մարտ ամսից, դա նույնպես շատ կարևոր է։ Ինչը նաև իս դուր եկավ, որ նա երբեք չդժգոհեց բացակայող ֆուտբոլիստներ ունենալուց։ Մենք հիշում ենք, առաջ ինչպես էր, եթե Մխիթարյանը չկար, ամեն մեկը ինչ-որ նոր բառ էր մտածում նրան բնութագրելու համար, մեր հոգին, մեր առաջատարը, մեր լիդերը, բայց իհարկե այդպես էլ կա, բայց Կապարոսը չէր շեշտում այդ հանգամանքը ու ֆուտբոլիստները կարծես դա ավելի լավ ընդունեցին։ Կներես ընդհատեմ, փոխարենը Կապարոսը երբ հաղթեցինք խմբում, գրառում էր կատարել ոգևորող լուսանկարներ հրապարակել, որ հազարավոր բառերի փոխարեն ուղղակի հասկանում էր, որ ֆուտբոլիստները շատ ծանր հոգեբանական վիճակում են եւ նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի մամուլի ծառայություններ տեսանյութ հրապարակել, նշելով, որ Խոակին Կապարոսի խնդրանքով Նիկոսիայի ստադիոնում հանդիպումից հետո նորից հնչել է Հայաստանի հավաքականի Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Դրանք ինձ համար ավելի կարևոր եւ նշանակալի են, քան պարզապես խոսել, վայ սենց, վայ նենց եւ այլն։ Արդյունք ենք ապահովել, արժանի ենք եւ այլն։ Իդեպ 6 գոլ ենք բաց թողել 4-ը ստանդարտներից, 3-ը 11 մետրանոցներից, դա եւս ինչ որտեղ հուշում է, որ մենք պաշտպանությունը վատ չենք խաղացել ու եւս մի հանգամանք։ Ինչքան նոր ֆուտբոլիստներ հրավիրվեցին հավաքական այս մրցաշարի ընթացքում, 9 ֆուտբոլիստներ նորամուտն են նշել, 8 ֆուտբոլիստներ հրավիրվել են երկարատև դադարից հետո, նրանցից մի քանիսը խաղացին նաև ու եւս 3-ը առաջին անգամ հրավիրվեցին, բայց չխաղացին։ Բազում ֆուտբոլիստներ ու ամենակարևորը Հայաստանի առաջնությունից, ինչքան անուններ կային, որ նույնիսկ երևի նախորդ մարզիչների այդ մեծ ցուցակներում չէին եղել, հիմա բոլորի անունը չտան, բայց չէին եղել, Կապարոսը դա նկատեց կամ ով 1 տարի առաջ, կես տարի առաջ պատկերացնել, որ մեր ամենակարևոր խաղում Հակոբ Հակոբյանը մեկնարկային կազմում կլինի, Վրաստանի դեմ Գարեգինյանը կխաղա եւ այլն։ Մարզիչը տեսավ ինչ-որ ֆուտբոլիստների հնարավորություններ, որոնք նախկինում չէին տեսել։ Այո։ Դե դուրս եկանք, հաղթեցինք, դուրս եկանք հաջորդ փուլ, դուրս եկանք B դիվիզիոն ավելի ճիշտ եւ հիմա տրամաբանական հարց։ Բա հետո որովհետեւ հիմա բոլորը հարցնում են, բա աշխարհ դուրս չեն գալիս, բա եվրո դուրս չեն գալիս։ Էտա մի հատ այստեղ շատ կարևոր նրբություն կա։ Սա մեզ իրականում միայն level up է տվել։ Որովհետեւ աշխարհի առաջության ուղեգիր նվաճելն ու գրեթե 0.001 հազար միլիարդերորդ տոկոս 0.01 հարյուրական տոկոս է դուրս գալու հավանականությունը, գրեթե շանս չկա, ազգերի լիգայով դուրս գալ։ Հնարավորություն կա միայն որակավորման փուլով դուրս գալ։ Ախր մենք այս մասին գիտենք նաև ազգերի լիգայից առաջ։ Մենք գիտենք, մեզ լսողները տեսանյութել ենք հրապարակել, այդ մասին պատմել ենք։ Մենք ինչ էինք ուզում։ Մենք ուզում էինք ինչ-որ հիմք տեսնել, խաղ տեսնել։ Գիտենք, որ խնդիրը դրված առաջին տեղ զբաղեցնել, բնականը պետք է խնդիր դրվեր, այդ ամենը կատարվեց։ Մենք տեսանք բազմաթիվ նոր ֆուտբոլիստների դա էլ այդ փորձարկումներն էլ կատարվեցին։ Հիմա մնացածը արդեն լավ հիմք է հետագայի համար։ B դիվիզիոնի համար իհարկե հիմա մտածելը մի փոքր շուտ է ու իհարկե դժվար է ներու ավելի ուժեղ հավաքականներ է, բայց նախ պետք է նայել այս ընտրական փուլում ինչպես կաշխատի այն, ինչ աշխատում էր ազգերի լիգայում։ Ինձ հետաքրքիր է, եթե մենք այսպես խաղանք, այսպես պաշտպանենք, այսպես պրեսինգ անենք, արդյոք օրինակ
կարգով ավելի բարձր Նորվեգիայի դեմ, օրինակ, հա։ ճիշտ է նախորդ ընտրական փուլում մենք հիշում ենք օրինակ Հունաստանի դեմ, Իտալիայի դեմ, բավականին լավ հանդիպումներ անցկացրեց մեր հավաքականը, բայց ինձ հետաքրքիր է հենց առաջիկա ընտրական փուլում դա է հիմա ամենակարևորը։ Այսինքն կարելի է ասել, որ մեր հավաքականը կարելի հարցական չէ, դա պնդում է, որ Հայաստանի հավաքականը ուժեղ թիմերի դեմ անհամեմատ ավելի լավ է խաղում։ Դա ինչից է գալիս։ Նույնիսկ որովհետև խաղում ենք հստակ երկրորդ համարով ու ավելի լավ ենք փորձում ձգտում իրացնել այն 1-2 գոլային պահերը, որոնք կստանենք։ Այսինքն լճացումից վերջապես, ոչինչ, թող դուրս գանք Նորվեգիայի Ու հետո կենտրոնացվածության մակարդակն էլ այդ ժամանակ բարձր լինում։ Okay, ասում եմ, լավ է դուրս գանք պարտվենք Նորվեգիային 0-3, քան թե ոչ ոքի խաղանք Ջիբրալտարի։ Ախր շատ տարբեր հանդիպումներ են։ Օրինակ ինձ համար դեռ պարզ չէ, մենք եթե, չգիտեմ, Ֆարերյան կղզիների հետ խաղանք, հա, օրինակ, ինչպես է ստացվելու մեր խաղը։ Ես դեռ մի օրինակ Էստոնիայի հետ օրինակը կարծում եմ կա, կարելի է չի հիշել։ Էստոնիայի դեմ 2-0 վատ չէր, երկրորդ խաղակեսը մանավանդ, բայց մեզ շատ օգնեց առաջին կեսի վերջում խփած գոլը։ Մենք դեռ այդ կառուցվածքը չունենք։ Կապարոսը ըստ իրավիճակի, ըստ ունեցած ֆուտբոլիստների շատ լավ ելք գտավ, բայց ինչ կլինի հետագայում, որովհետև այդ պաշտպանությունը ճեղքելը խոսեց Միրան այդ մասին, արդեն ուրիշ, մարշչական ավելի ուրիշ մոտեցում է պահանջում։ Կապարոսը ունի այդ մոտեցումը, բայց արդյոք այս ֆուտբոլիստները կարողանան դա կատարել։ Հիմա մյուս առաջադրանքը երևի թե դա է։ Դա միշտ մեր հավաքականում եղել է այդ խնդիրը վերջին 10 տարում, երևի 15 տարում մենք հստակ առաջին համարով խաղալ չգիտենք։ Մյուս կողմից, եթե լինեին այդ ընկերական խաղերը, չեմ բացառում, որ օրինակ Վրաստանի կամ ուրիշ հավաքականի դեմ Էստոնիայի դրսի խաղաթեկուզ մենք ավելի, այսպես ավելի շատ կլինեինք գնդակով։ Մենք կարծում եմ, եթե այդ ընկերական խաղերը վերջին երկուսը լինեին, Ալբանիան ու Քուվեյթը, արդյունքը լրիվ այլ էր լինելու, որովհետև հիմա ամբողջ աշխարհում խաղերի խիտ գրաֆիկը խելագարացում է բոլորին, կարծում եմ լավ եղավ, որ այդ հանդիպումները չկարծեն, գոնե Էսպանիան, մարտին ու ընդհանրապես դրանից հետո, այո, արժի ու պետք է որ տենց հանդիպումներ լինեն, որ նույն Հակոբ Հակոբյանին տեսնել օրինակ 60 րոպե նա ձախ վինգերի դիրքում ինչպես իրեն կդրսևորի։ Ոչ թե միանգամից պաշտոնական խաղում խաղաղ։ Դե դարպասապապ Արսեն Պետրոսյանն էր, չէ՞, բանի Իռլանդիայի, հա։ Օրինակ։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այսօրվա մեր ոդկասթը ստացվեց բավական արդյունավետ, որովհետև մենք քննարկեցինք բոլոր այն հարցերը, որոնք որ շոշափում էին հայկական ֆուտբոլում, Հայաստանի հավաքականում։ Շեշտ եմ, Հայաստանի հավաքականում առկա խնդիրները, իհարկե բացերի մասին մենք եւս լրացուցիչ կզրուցենք, բայց ես թվում մենք առավել քան հանգամանալի զրուցեցինք Հայաստանի հավաքականի անցկացրած խաղերի մասին, ամբողջ կազմը վերլուծեցինք սկզբից մինչև վերջ, բոլոր ֆուտբոլիստներին անդրադարձանք, ովքեր կային։ Մի հավելում եմ, Դավիթ Յուրչենկոն շատ լավ խաղաց երկու։ Դավիթ Յուրչենկոյի մասին ես իմ դիտարկումն ունեմ, սկզբում իհարկե Դավիթ Յուրչենկոն չէր տպավորում, այսինքն Մակեդոնիայի հետ առաջին խաղից սկսած, բայց Դավիթ Յուրչենկոն խաղից խաղ։ Այո, եղան բայր, որտեղ նա իրոք փրկեց հավաքականի։ Ավելացրեց, շատ ավելացրեց ու սկսեց արդեն զգալ այդ ամեն ինչը սկսեց զգալ հավաքականի շունչը, սկսեց արդեն հասկանալ իր դիմաց ով է խաղում, ինչ սպասի նույն Տարոն Ոսկանյանից կամ սպասի Անդրե Կալիզիրից, Չալեշերից, այսինքն իմանա թե ով է իր առջև կանգնած կենտրոնական պաշտպանների զույգը։ Իսկ մի բան էլ ավելացնեմ, նույն Մինյանոյից խոսք գնաց ու չնշեցինք, որ հավաքականում բացի ֆուտբոլիստներից Մինյանոյից նաև 3 աշխատակիցներ վարակվել են կորոնավիրուսով, ուզում եմ առողջություն մաղթենք նաև նրանց ու ինչու եմ շեշտում այս բանը, որովհետև մենք երեքս էլ եղել ենք հավաքականի խաղերին, արտագնա խաղերին, ապրել ենք այսպես ասած հավաքականի կարելի ասել առօրյայով եւ տեսել ենք, երբ մի ֆուտբոլիստ իրեն լավ չի զգում կամ որևէ առողջական խնդիր կա, ինչ մթնոլորտ է տիրում ամբողջ հավաքականում, ինչ մթնոլորտ է ընդհանուր հավաքականի շուրջը։ Դրա համար կարծում եմ այս խաղերը, որոնք Հայաստանից դուրս անցկացվեցին, նաև հոգեբանական առումով շատ բարդ էին ու դա ոնց որ կրկնակի է ավելի արժեքավոր է դարձնում հավաքականի հաղթանակը ու առողջություն մաղթենք։ Մի եզրափակիչ խոսք էլ ես շատ կարճ, լրիվ ուրիշ հասցեով ես ուզեմ, որ այս հաղթանակից դասեր քաղի Ուրարտու ակումբը, ինչքան լավ էր, չէ, որ վերջին խաղում
եզրափակիչ կարևոր խաղում Ակումբի Սանը, Հակոբ Հակոբյանը մեկնարկային կազմում էր, ինչքան լավ է որ Ակումբի Սան Հովհաննես Համբարձումյանը խփեց հաղթական գոլը։ Կարելի է չէ՞ մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձնել, ավելի շատ տեղ տալ, ավելի շատ աճեցնել, չգիտեմ, ինձ թվում է որ նաև սա հայկական ակումբներին ինչ-որ մեսիջ պիտի լինի, որ Կապարոսը ֆուտբոլիստ կա, նույնիսկ իր թիմում հիմնական կազմում չէր խաղում, կանչեց հավաքական, այդպես օրինակ Իտալիան Ռոբերտո Մանչինին էր անում, ռեկորդային թվով նորեկներ կանչեց։ Թող հայկական ակումբներին ինչ-որ բան լինի, որ եթե կան արժանիներ, ըստ իս կան այնպիսի արժանիներ, որ չեն խաղում, այդ արժանիներին հնարավորություն տան հատկապես խոսքը Ուրարտու եւ Փյունիկ ակումբների մասին։ Չէ, Ուրարտու եւ Փյունիկ, եթե կարելի է, ապա ինչու ոչ։ Եվ բոլորը Չէ, այստեղ խնդիրը եթե խոսեցինք, ես մի կարճ բան լի ասեմ, այստեղ խնդիրը ինչն է, որ Ուրարտուն ու Փյունիկը տարբերվում են նրանով, որ ազգային թիմեր են կարելի ասել, որոնք ունեն սեփականատեր, ով սեփական գումարները ներդնում է եւ փորձում է սեփական մտքերը, ցանկությունները իրագործել։ Այսինքն մենք երկու ակումբների նախագահների հարցազրույցները պարբերաբար լսում ենք։ Այսինքն մի կողմից հնարավոր չի քննադատել նրանց, բայց մյուս կողմից այն ինչ տեսնում ենք, բոլորովին չի համապատասխանում, կարծում եմ ոչ միայն մեր, այլ նաև նրանց ցանկություններին։ Ու հնարավոր է որ Արմանի ասածով այս Հակոբ Հակոբյանի այս դեպքը օրինակը օգնի նաև թե երկու թիմերին, թե մյուսներին, որ պետք է գուցե ավելի լուրջ մոտեցում ցուցաբերել այդ հարցում։ Okay, ընդունեցի, այսինքն մեսիջ բոլոր հայկական ակումբներին, որոնք որ սաներ են պատրաստում եւ իրենց սաներին թողնում։ Ուշադրություն, մենք չենք ասում որ պիտի դες սուտ հայրենասիրություն չենք անում, որ պիտի հայերը խաղան, ասում ենք պիտի արժանի հայերը խաղան, արժանի հայերը խաղան։ Դա վերաբերում է բոլոր ակումբներին, դրա վերաբերյալ կլինի առանձին քննարկում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ լսում եք այս ընթացքում մեզ հետ եք, շնորհակալություն գործընկերներիս Արման Աբելյան, Միրան Ալեքսանյան, Ռոբերտ Գասպարյան, ձեզ համար կհանդիպենք հաջորդ ոդկասթի ժամանակ, ցտեսություն։